Արցախից սկսենք դա Ռուսաստանի ընտրությունների ոնց է Արցախից եք վերադարձել։ Հա, Արցախից, քանի որ նոր եմ վերադարձել։ Արցախի ժողովրդականություններ կան, նախագահի այցը ինչպես կգնա։ Դեք շորժ այս ապիկալի, ասենք մի քանի երկրներ եղավ, հետո Արցախը գնացել է, չէ՞։ Այո, եւ հետո զրավարությունները։ Գիտեք, ասեմ, շարունակվում է այս ողջ համատեքստը։ Ասեմ, որ չի կարելի ասել, որ սա սենսացիոն, բայց սա շատ կարևոր իրադարձություններ իմ կարծիքով, որ տեղի ունեցավ այս ելույթը Ամերիկայի Միացյալ Նահանգներ, եւ դարձը պետք է դեռ քննարկվի, պետք է վերլուծվի, որտեւ այստեղ զուտ այցելության հետ կապված խնդիր չէ, այլ իր էության մեջ եւ իր տեսակի մեջ սա կարծես թե նոր կարող է քայլ լինել ընդհանրապես Արցախի խնդրի, հիմնախնդրի կարգավորման կամ կանոնակարգման համար, եթե դա հնարավոր է, այդպես ասել։ Իմ կարծիքով սա, ես չեմ սիրում այդ բառը ասել, դիվանագիտական հաղթանակ, բայց մեծ հաջողություն էր հայկական դիվանագիտության համար, ասենք, իհարկե առաջ հերթին նաև Արցախի, չնայած մի քիչ տարօրինակ է ինչում Արցախի դիվանագիտություն, բայց այդպես կա։ Արցախը փաստորեն կարծես թե միջազգային օբյեկտից սկսում է դառնալ միջազգային սուբյեկտ։ Սա ես կարծում եմ, որ շատ հետաքրքիր երևույթ է։ Գիտեք ինչ, ավելի ճիշտ կլինի վերլուծել սա վերացարկվելով ադրբեջանական քննադատության և իրենց քաղաքագիտական գնահատականների, նրանք բավական ճիշտ են դա գնահատում այն առումով, որ սա համարում են նախ քննադատական առումով Ամերիկայի Միացյալ Նահանգների դեմ բան թափտալով, այսպես ասած մատ թափտալով, որ ինձ շատ հիշեցնում է Գրիլովի Սլոնի Մոսկան, փոքր շնիկ սկսում է հարձակվել ուրեմն մեծ փխի վրա, եւ այդ ակիր ձևակերպումն է, ասում է, որ ադեկվատ գործողություններ կկիրառեն եւ պատասխան կլինի։ Լավ, դա հարցի մյուս կողմն է։ Հիմա ինչ կտա սա, ինչի համար դա եղավ։ Ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգները Արցախի նկատմամբ կարծես թե նոր մոտեցում է սկսում ցուցաբերել, չնայած հենց մեզ մոտ էլ ասվում է, որ ոչ իման չի փոխվելու, մանավանդ կարող է ավելի վատ լինել, քանի որ Տիլերսոնը գնաց, քանի որ Տիլերսոնը ավելի դրական էր, քան թե Պոմպեոն ուրեմն Ադրբեջանի հետ մոտ է, եւ այլն եւ այլն։ Ես այդ բոլոր բաներին չեմ հավատում, դա ավելի ռետորական եւ պրոպագանդիստական հայտարարություններ են, բացի դրանից չմոռանանք, որ Թրամփի օրոք արտաքին գործերի նախարարությունը, պետական դեպարտամենտը հաստորեն անցնում է երկրորդական պլան, եւ այստեղ ուրեմն օրենսդիր մեխանիզմներն են սկսում ավելի ակտիվանալ, եւ հենց այդ ուղությամբ էլ եղավ այս այցելությունը, կոնգրեսը ընդունեց, մյուս հանդիպումները եւ այլն եւ այլն։ Ես ուզում եմ ասեմ, որ այս այցելությունը ցույց է տալիս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները կարող է ունենալ նոր մոտեցում Ղարաբաղի հարցում։ Նոր մոտեցում ինչու համար։ Տեսեք, նախ այն դիրքորոշումը, որ կա Մինսկի խմբի երյակ նախարարների մոտ, որը դա մեր կարծիքով եւ այդպես էլ կա, իրենից ներկայացնում է միակ սիմետրիկ կոնսենսուս ունեցող երևույթը միջազգային հարաբերություններում արևմուտքի եւ արևելքի մեջ, ես համատում եմ դա, ասենք, Ուկրաինայի հետ, Սիրիայի հետ եւ այլ վայրերում, այս ուրեմն սիմետրիան, որ կար երեք երկրների մեջ, կարծես թե սկսում է փոխվել, այդպես էլ կարող է դա լինել, որովհետեւ եթե Ամերիկան չի գնում ուրեմն բացառման ճանապարհով, ինչպես մասնագետներն են ասում, այլ գնում է կոնտակտի ճանապարհով, դա չի նշանակում, որ վաղը նրանք ուրեմն ճանաչելու են որպես միջազգային իրավունքի սուբյեկտ, չնայած Էվանսը կողքից անընդհատ ասում է այդ ուրեմն արտահայտությունները, եւ դա պատահական չի արվում։ Սա մեկ։
Երկրորդը նույն ճանապարհով կարծես թե ուզում է գնալ եւ գնում է Ֆրանսիան, Ֆրանսիայի եւ Արցախի հարաբերությունները բավական ակտիվ են, բավական ինտենսիվ են եւ բավական մոտ են։ Հիմա այստեղ ամիջապես ցակում է Ռուսաստանի հարցը, ինչպես է լինելու։ Եթե Ռուսաստանը շարունակեց նույն այդ բացառման գիծը, որ ունի, այսինքն փաստորեն անում է այն, ինչ որ Ադրբեջանն է այսօր իրանից ներկայացնում այդ հարցում իր դիրքորոշումը, այդ ժամանակ կարող է խնդիրներ ծագել հենց այդ կոնսենսուսի բովանդակության եւ շրջանակներում։ Սա ես չգիտեմ, սա իմ կարծիքն է, իմ վերլուծությունն է։ Տեսեք, եթե այդ երանկյունում Ամերիկա, չէ՞, Ֆրանսիա եւ Ռուսաստան, եթե սկսվեց ասիմետրիկ գործողություններ, ես կարծում եմ, որ այդ կոնսենսուսը, շատ եմ կրկնում այդ բառը, կարող է ճակ տալ, կարող է պարզապես խաթարվել եւ այստեղ կստացվի 3-1, եւ այդ դեպքում Ռուսաստանը մեծ խնդիրներ կարող է ունենալ Ղարաբաղյան հարցի, Արցախի հարցի հետագա կարգավորման ուղղությամբ։ Այս բանը մենք պետք է շատ լավ պատկերացնենք եւ մեր ռուս բարեկամներին անպայմանորեն պետք է հասկացնենք, որ տեսեք, հաջորդ այցելությունը Բակո Սահակյանը, եթե մենք ուզում ենք ամեն ինչ ընթանա այն ճանապարհով եւ պատերազմական գործողություններ չլինի եւ խաղաղության ճանապարհով լուծվի այս հարցը, որին ճակերտների մեջ ես շատ չեմ հավատում, այդ դեպքում այդ այցելությունը Բակո Սահակյանի հաջորդ պետք է լինի Մոսկվա։ Չգիտեմ, կարող ես մի քիչ համարցակ մտկեր եմ այդում, բայց եթե այս ճանապարհով չգնացին, ես կարծում եմ, որ խնդիրներ կլինի այն առումով, որ Ռուսաստանը կարող է ինչ-որ միտեղ կորցնել հարավային Կովկասը, այսինքն իր գործողությունները կարող է օգուտ չբերել ոչ միայն Ղարաբաղյան խնդրի, այլև նաև իր աշխարհակաղակական հարցերին, հա՞։ Ամերիկայի Միացյալ Նահանգները միանշանակորեն այստեղ կարող է ուժեղացնել իր դիրքերը, Ֆրանսիան ամիջապես կգնա նրա հետևից, Եվ դա ոչ մի լավ բանի չի բերի, մի խոսքով։ Այս բոլորը ես ասում եմ նրա համար, որ Բակո Սահակյանի այցելությունը, ես եթե չասենք շրջադարձային կամ բեկումնային, այլ շատ կարևոր այցելություն էր սա, եւ Աստված տա, որ սա շարունակվի։ Եվ ես կարծում եմ, որ պետք է շարունակվի, սա կարծես թե փոխում է առ այսօր գոյություն ունեցող իրավիճակը այս խնդրի նկատմամբ։ Այստեղ հայկական դիվանագիտությունը շատ անելիքներ ունի, շատ անելիքներ, ճկունություն, ճարպկություն, բոլոր միջոցների օգտագործում, մանավանդ նկատի ունենալով, որ տարածաշրջանը շատ տուրբուլենտային է։ Այս բոլորը բացարձակապես չի նշանակում, որ Բաքուն հիմա կխելոքանա եւ կգնա ավելի խաղաղ ճանապարհով խնդիրը լուծելու վեկտորով, ուղղությամբ, կարող են թակարակ ավելի կտրուկ գործողությունների դիմի ես դա չեմ բացառում, բացի դրանից ես անընդհատ ասում եմ եւ իմ նման արդեն շատ կան մտածողներ, որ մենք մեծ խնդիրներ ունենք Նախիջևանի ուղղությամբ, պետք է անպայմանորեն դա հաշվի առնենք եւ մտածենք։ Այստեղ տեղի է ունենում թրքական, եթե անցնենք, եթե կարելի է այդ հարցին անցնել, պարզապես ուզում եմ արդից օգուտ քաղել, այստեղ տեղի է ունենում, եթե ոչ անեքսիա, ապա միլիտարիզացում, ուրեմն Նախիջևանի բոլոր պայմանագրերի, լավ թե վատ, Մոսկվայան պայմանագիրը այնտեղ, Վարսի պայմանագիրը փաստորեն խախտվում է եւ դրվում է ուրեմն գլխի վայր, հա՞։ Թուրքիան իմ կարծիքով այստեղ լուրջ քայլերի է գնում անհրաժեշտության դեպքում Արարատյան հարթավայրի ուղղությամբ Հայաստանին հարված հասցնելու ադրբեջանցների ձեռքով, իհարկե, որտեղ ինքը ոչ ժամանակ ունի դրա, ոչ էլ այդ հնարավորություններ, հնարավորություններ ունի իհարկե, բայց հավանաբար չգնա նման քայլի, բայց եթե ամբողջ թրքական նոր շրջանի ես վերջի մի քանի ամսվա ընթացքում քաղաքական կուրսը վերլուծելու լինենք, եթե նյու օսլամիզմի
ուրեմն տեսանկյունից խնդրին նայենք, կտեսնենք, որ Նախիջևանը նրա հիմնական ուղություններից մեկն է, իրագործելու իր ծրագրերը ոչ միայն Հայաստանի նկատմամբ, ոչ միայն այդ պատնեշը, որ փաստորեն մենք պատնեշ ենք, մենք ոսկոր ենք նրանց կոկորդին վերացնելու համար և հասնելու մինչև միջին Ասիա և այնտեղից մինչև ուրեմն Ույգուրիա և այլն, այլև եթե ուշադիր նայելու լինենք, շատ հետաքրքիր քաղաքական զարգացումներ կան հարավային ուղությամբ։ Դեկտեմբեր ամսին Էրդողանի այցելությունը Սուդան, կարծես թե մենք ուշադրություն չդարձրեցինք, բայց Սուդանում, Սոմալիում և Կատարում այդ երկու վերջի պետություններում արդեն կա նրանց ռազմական բազաները, և եթե քարտեզը նայում եք, այսպեսի եռանկյուն է ստացվում, հասկանում եք, սա ամբողջ ուրեմն կարմիր ծովի և Պարսից ծոցի ուղությամբ տարվող քաղաքականություն է, որի նպատակն է վերականգնել, չեն էլ թաքցնում, վերականգնել Օսմանյան կայսրության սահմանները, առաջին հերթին Սաուդյան Արաբիայի նկատմամբ նրանք ունեն մեծ նկարտումներ Մեքկա և Մադինայի համար, և ընդհանրապես բոլոր այդ երկրների։ Եվ քանի ամերիկյան և թրկական հարաբերությունները սրվեն, չնայած ես շատ ուշադրություն չեմ դարձնում դրա վրա, որովհետև դանք ավելի սիտուացիոն, ինչպես նաև Ռուսաստանի հետ հարաբերություններ ես համարում եմ ավելի սիտուացիոն գործողություններ, որովհետև ես չեմ կարծում, որ վերջնականապես Ռուսաստանի հետ կլինի մեղրամիս և Ամերիկայից նրանք կհեռանան, բայց այսօրվա դրությամբ կոնյուկտյուրային սիտուացիոն առումով բավական լարված է իրավիճակը, և մենք շատ զգոն պետք է լինենք խուսափելու համար այն բոլոր վտանգներից, և մասնավորապես ես Նախիջևանը նույնիսկ նկատի ունեմ, մեր ցավոր Արևելյան ամբողջ քաղաքական իրավիճակը, Լիբանանի վրա կախված վտանգը, որ ես մի քանի անգամ հենց ձեր մոտ եմ այդ հարցը բարձրացրել, և պետք է անպայմանորեն շարունակենք մենք խոսել այն մասին, որ Լիբանանի հարցում մենք պետք է լուրջ քայլերի դիմենք երկու ուղությամբ, նախ հասկանալու համար, թե այնտեղ արդյոք շարունակվի այն գործողությունները, որ մեր ցավոր արևելքում կատարվում է սիրիական սցենարով, և ես գրեթե համոզված եմ, որ դա պետք է շարունակվի, և իմանալ, թե տեսնել, թե ինչ է կատարվում մեր համայնքի հետ, ինչ հեռանկարներ կան։ Մեր թերթերից մեկը անցյալ օրը գրել է, որ 250,000 հայ կա, ես զանգահարեցի խմբագրին, որին շատ եմ սիրում, ասեցի, որտեղից ես վերցրել դա, ասում եմ Վիկիպեդիայից։ Ասի, այդ տղաջան, այդ թիվը 1969 թվականին ես առաջի անգամ եկա ուրեմն Լիբանան պատերազմից հետո, այդ թիվը այդպես էր, 250,000 էր, հետո որ եկա աշխատելու ունելի, ստացվեց ընտեղ 120,000-130,000, չնայած էդ իրանց ավիթյալ բանով էին, ասում մենք դեսպանությունում վերցրեցինք, հաշվարկեցինք դպրոցականների բանով, դուրս եկավ 50-60,000, հիմա 40,000 հայ կա այնտեղ, և շատ մեծ թափով տեղի է ունենում ուծացում ասիմիլյացիա, ամուսնություններ, խառը և այլն և այլ։ Մի խոսքով սա է այսօր վավիճակը, հիմա… Ինչու հանձնվեց, այսպես ասենք, մենակ թողեցին քրդերի Թուրքիերի արջեն, ինչ տեղի ունեցավ, այսինքն զինեց, Թուրքիան զինեց, նախապատրաստեց և թողեց մենակ, ունե այս փուլում։ Ես կարծում եմ, որ սա այս փուլը կան կարնի, ես չեմ կարծում, որ Միացյալ Նահանգները մանջիպի հարցում չարքելակեն, դա ես բացառում եմ, նո Ռուսաստանը այնտեղ ստեղծեց հնարավորությունը, որ նրանք վերցնեն Աֆրինը մինչև, որովհետև հակասեց իր քաղաքականությանը Ասադի հետ վարվող քաղաքականությանը, նրանք առաջարկել էին կառավարական զորքեր մտցնել, հա, քրդերը, դե քրդերն էլ պակաս պտուղ չեն մեր մեջ ասած, դե այդպես չգանանեք, հա, դե քուրդ են էլի, քուրդը մնում է քուրդ, հասկանում եք, հա, այն որ հիմա եթե մի քիչ հեռանամ այդ հարցից, որ ասում են մեր համար լավ կլինի քրդական, ի՞նչ լավ կլինի, ոչ բան էլ լավ չի լինի, ավելի լավ է Էրդողան, քան թե քրդական ուրեմն խաժամուժը այնտեղ սահմանից եսկով, բայց Թուրքիան համար կերպով շարունակում է իր քաղաքականությունը, մեծ ուրեմն նկարտումներ ունի Սիրիայի նկատմամբ, ամեն ինչ անում է, որ Սիրիան բաժանվի, տրոհվի, որպեսզի նա այնտեղ ունենա իր, ասած, իր կտորը,
որը ես հավանական չեմ գտնում, որովհետև սա կգա ինչ-որ մի պահ կկանգնի Սվիսը, բայց տեսնենք ինչպես կզարգանա։ Բայց որ Էրդողանը դառնում է չարիկ միջազգային առումով, դրանում երկու կարծիք լինել չի։ Բայց իրենք զինեցին, նախապատրաստեցին քրդերին, տրամադրեցին եւ արդյունքում մենք թողեցին։ Ինչ ձեզ ինչ պայմանավորվածություն կա Թուրքիա-Ամերիկա, Ռուսաստան պարզ է, Թուրքիա-Ամերիկա, Թուրքիան ինչի, Ամերիկան ինչի զիջեց։ Ամերիկան ես կարծում եմ չզիջեց, Ամերիկան դեպի թույլ տվեց, թույլ տալ նշանակում է զիջել, կամ ինչ-որ։ Դե գիտեք ինչ կա, կա ինչքան վատ, այնքան լավ, քաղաքականության մեջ այսպեսի բան կա, ինչքան խառը իրավիճակ ստեղծվի, այնքան հարցերը բան։ Այստեղ Ռուսաստանի եւ Թուրքիայի ներողություն, Ռուսաստանի եւ Ամերիկայի միացյալ նահանգների, ես կարծում եմ, տեսանկյունից պետք է մոտենալ հարցին եւ Անժելա, ամեն ինչ կարող է փոխվել, եթե Ռուսաստանը եւ միացյալ նահանգները կարողանան որոշ շապով գալ ընդհանուր հայտարարի, ինձ թվում է դա հնարավոր է, որովհետեւ հասել է լարվածության այնպիսի մի երմանկետ, որից անկողմ այլևս չի լինում, հա, կամ աշխարհը պետք է փլվի, աշխարհը չի փլվում իհարկե բոլորովին, եւ պատերազմ չի լինի, կամ պետք է այս բոլորը թողնեն ուրեմանի վրա, արքելակների վրա, ոչ քաղաքականության մեջ այդպես է լինում։ Սա իմ կարծիքով, ես այդպես եմ անվանում, Սակարեբյան երկրորդ ճգնաժամն է, 61 թվի հոկտեմբերի 22-ին, հիշում եք, եւ այստեղ ըստ երևույթին պետք է կանգ առնի, եւ այն բոլոր գնահատականները, որ մերոն կասցին, մեր հայկական, ես նկատի ունեմ քաղաքական միտքը, որ արդեն մազերը փետտում էին, որ տեսակ շնորհավորեց բանը Թրամփը, հաջորդ օրը իհեճուկս այդ ուրեմն գնահատականների ոչ թե չշնորհավորեց, այլև հեռախոսային խոսակցություն ունեցավ, սենց բաներ է կատարվում, հասկանում եք, պետք է ուշադիր հետևել հասկանալու համար, թե ինչ է կատարվում։ Ինչ ինչ հարցում ենք, էլ հարց չկա, էլ ինչ, ամեն ինչ խառնեց իրար, ասեցի։ Հաջան, ես շատ եմ սիրում ես ռադիո տվյալ հարցին, դու ձեր ձևակերպման պայմանագրերը, որոնք գրքի վար շուր են կան, որ պայմանագրերը նախ Երևանի են կապված, այս պայմաններում դուք ինչպես կգնահատեք Ռուսաստանի հասկանալի է։ Հիմա գիտեք ինչ կա, մեր մոտ են կարծիքը կա, որ Ռուսաստանը չի թողնի, որ Նախիջևանի ուղղությամբ մեզ հարված աս, ես էլ դրան պատաս, ես հայկական անգամ հայկական, բայց ինչի, չէ, այտենց չի, Ռուսաստանը, չէ, այդ կարծիքը ես չեմ կիսում, այդ կարծիքը կարող է պատահել Ռուսաստանը այնպիսի ուժեր հանդես գան, որ ասեն 300 ուշացանք, սենց բան էլ կարող է։ Հիմա տեսեք, ես ինչի համար եմ ասում, այսպիսի մի, ես ուր փախում, սենց հենց սկսում եմ սխալ բաներ ասել գնում։ Մի քիչ բարձր, հա՞ ձեր։ Լավ, ես ցածր եմ խոսում, չունեմ։ Ցածր խոսքի նկատմամբ միշտ ավելի ուշադիր վերաբերմունք կա։ Հեսեք ինչ է կատարվում, գոյությունը երկու պայմանագիր, մեկը Մոսկվայի, մյուսը ուրեմն Ղարսի, այս պայմանագրերը իհարկե բան են, մեկը մյուսի շարունակությունն է, Ղարսի պայմանագիրը մասնավորապես, ինչ այլոց ասեմ, որ այնտեղ հայկական հողերի մասին խոսք չկա, այսինքն Հայաստանի, դա հայկական հողեր են եղել իրոք, բայց այնտեղ ինչ որ արվել է կարծես թե օրինականության սահմաններում, բայց այնտեղ մի շատ կարևոր բան կա, Ադրբեջանը դիտվում է որպես խնամակալ, չէ՞։ Հիմա Թուրքիան ինչի է քիթը մցրել այնտեղ, ասեք տեսնեմ, Թուրքիան ոնց է այնտեղ եւ ռազմականացնում է, եւ տեխնիկա է կուտակում, հա, եւ ես կարծում եմ, որ կարող է հասնել մի աշխարհի, որ անգամ Ադրբեջանը սկսի նեղվել, թե ինչի ընդ այնտեղ տնտեսական խնդիրներ կա եւ այլն եւ այլն, բայց շատ մեծ վտանգ եմ ես այստեղ տեսնում, որ Թուրքիան կարող է օգտագործել այդ հնարավորությունը, 60 կիլոմետր Հայաստան, 11 կիլոմետր Իրան, հա, որպեսզի այդ բանը չլինի, մենք պետք է հնչեցնենք ահազանգ, հիմա մտածում ենք, եւ ես մի խմբի մեջ եմ, մենք ուզում ենք
ստեբանանել, անցկացնել, գումարել միջազգային կոնֆերանս, ըստ որում հրավիրել Իրանին, Իրանը կգա սիրով, ես իրենց հետ խոսել եմ դիվանագետների, Թուրքիա հրավիրել, Ռուսաստան հրավիրել, եւ տեսնել թե ինչ է կատարվում, Միացյալ Նահանգներ։ Խնդիրը գիտեք ինչումն է, պատասխանելով ձեր հարցին ես այսպես կասեմ, այստեղ վտանգ է սպառում ոչ միայն Հայաստանը, քանի որ մենք, պատկանել ճիշտ, քանի որ մենք ուրեմն խոսում ենք, հա, նյու ուսլամիզմի, նյու պանթուրքիզմի քաղաքական նկարտումների եւ իրագործման հերանակարների մասին, այստեղ մենք պետք է կարողանանք ամբողջ քաղաքակիրթ աշխարհին հասկացնել, բացատրել, որ այստեղ կարող է օգտագործվել որպես պլացդարմ ձեր նկատմամբ ունեցած իրենց քաղաքական պլանները իրագործելու ուղղությամբ, եւ ռուսական ամբողջ այդ տարածքները, որը մտնում է նրանց այսպես ասած թրքական երազանքի մեջ, միջին Ասիան, մինչև Ույգուրիա, 140 միլիոն մուսուլման կա, դուք պատկերացնում եք սա ինչ է, ինչքան էլ Չինաստանը մեծ է, ուժեղ է եւ այլ, վերջնաշով Իրանը, հիմա քանի գնում է Իրանի նկատմամբ թրքական, չեմ անում ինչ բառ օգտագործեմ, ես մի հատ հոդված էի գրել ադրբեջանական ֆաշիզմի մասին, նրանք պարզ ասում են, որ Իրանը եղել է ադրբեջանական ուժ, ոչ միայն Հայաստան, Հայաստանը լավ, ասենք հա, մենք Իրանցն ենք եղել, այստեղ սպասվում է, որ 1000 տարի ուրեմն թուրքական այնտեղ պետականություն է եղել, 100 տարուց ավել այնտեղ ադրբեջանական պետություն է եղել, սա հասկանում եք, սա իրոք ֆաշիզմի դրսևորում է, որ ամբողջ աշխարհը պետք է սա իմանա, եւ մենք պետք է դրանով զբաղվենք շատ լուրջ։ Ռուսաստանը չի գիտի սա ամեն ինչը, ինչի չի, ինչ որ բանան, դե մենք պետք է այն մասով, որ պայմանագրեր ի վերջո պատասխանատու են պայմանագրեր, դե գիտեք ինչ կա, եթե մենք ինքներս այս հարցերը չբարձրացնենք, հա, մասնավորապես մենք լավ կռվաններ ունենք, որովհետև եթե Էրդողան այնտեղ Լոզանի պայմանագրի հարցն է բարձրացնում 23 թվականին, եւ բաց տեքստով ասում է, որ ես սա ես բոլոր հողերը իմ նայախմ եմ, պետք է գամ ու վերցնեմ, որովհետև սա եղել է մեր Օսմանյան կայսրությունն ա եղել, իսկ այս միջ պայմանագրերը դեռ այնտեղ փաստաթղթեր կան, ես հիմա շատ ուշադրությամբ նայում ենք այդ շրջանի, այդ ժամանակաշրջանը, այնքան հետաքրքիր բաներ կա, պարզապես Հայաստանը պետք է շատ ակտիվ քաղաքականություն արի։ Շատ շնորհակալություն։